Հանուն Հոր Եբորтво Եբոքույն Սրբո Ամեն։ Ողջույն ցեզի սիրելի արազատներ։ Բարի լույս Ձեր բոլորին։ Հույսով ամենքը ամ տալ Ձեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Այսօր Հայաստանիած արակելական Մեր Սուրբ Եգեցվո մեջ գհիշադակվին Ստեփանոս Հրոմի բաբը ինչպես նաեւ քահանաներ, սարգավակներ եւ ժողովուրդ որոնք քրիստոսի հավատալով նահատակվեցան։ Հայ առաքելական եկեղեցու զավակներ կրնան հարցնել, ինչպես կրնա լալ, որ հռոմի բաբը հայ եկեղեցու դոնացյիցի մեջ դոնան խմբվել گی۔ Ասեմ սիրելներ, որ քրիստոնյական եկեղեցին իր հիմնատության առաջին օրեն՝ ինչեվ 451 քաղկետոնի ժողովը մեքսիքից ունի հոգի էր սուպեր ազգություն ունենին 1 շրջանի սուրբը դեղական սուրբը կամ մեգասկի սուրբը բոլոր ազգերու մեջ դիտշադրվեր եւ անոր բարեխոսությունը կխնդրվեր անոր համար մեր դոնատցյիցի մեջ բազմաթիվ սուպեր կան բացի հայ սուրբերեն համախրիստոնեական սուրբեր լադինի եգեգրեցիեն quien yegretsien ինչպես նաև assori yegretsien gabatovgian եւ այլն յերանի սիրելներ որ այսօրալ բոլոր յեգերեցներու բեդերը կովկովիկային սุลփոկիով լեցված մեգոմտն էին բոլոր դեսագի երկրորդական դարբերությունները եւ քրիստոսի աղոթքը որ իր հորը ասավ հայր գուզեմ որ բոլորը մեկ լան ինչպես ինչպես որ ես եւ ոդ մեկենք Երանիքիտե իսկավես քրիստոնեական փողորի եկեղեցինը մեկը լային բահելով իրենց տեղական ինքնավարությունը բայց հավատքի մեջ հաղորդության մեջ, մեջ մեկը լային Որովհետև քրիստոնեական եկեղեցին որքան փաշնված է այնքան աշխարհին դիմած իր դված վգայությունը դգար է բայց երբ միանա այդ ժամանակ ողջ աշխարհին դիմած իր հավատքի վկայությունը Քրիստոսի մասին շատ հզոր դարնա։ Ո այդ ժամանակ շատ այլագրոններ դարձ կունենան եւ սուրբ երրորդության հավատելական ցանկին դարժանան։ Անորամար ցիներ շատ աղութեցեք քրիստոնեական եկեղեցվո հոգեւոր միութիան amar։ Եկեք ցեսի բադմեմ թե ով եղած է հրոմի հայրապետ Սուրբ Ստեփանոսը ինք աբրաձե երրորդ հարու սկիզբը ոչ 257 թվական երբ նահատակվեցավ։ Պատմեմ ցեզի։ Անիգա ծնած է հրոմի մեջ, բայց արմատներով եղած է հույն, եւ բարեկորց շատ օրտնյալ քրիստոնյա եղած է որ նույնիսկ արժանացած է ռուգիոս առաջին հրոմի բապին քաղցության որ զինք ընդրաձեր որբես ավակ սարգավակ եւ իսկապես հրոմի մեջ որբես ավակ սարգավակ գձարայեր ստեփանոսը ինչեւ որ երբ թեգյանոս գայստի ժամանակ Հալածանքները սկսան քրիստոնյաներ ու նկատмам եւ ղուգիոս արաճին բապը նահատակվեցավ անոր ամիջապես փոխարինեց Ստեփանոսը որ ավակ սարգավակութենե որբես հրոմի բապ ընդրվելցավ ծերնաթրվելցավ եւ հովեց ժողովուրդը ինք եղածի քաչ հովիվ եւ քաչալերաձե հավատացյալները որբեսի ամուր մնան իրենց հավատքի մեջ եւ ճուրանան քրիստոսը ինչու որովհետեւ այդ ժամանակ քրիստոնյաներ շատ ահาวոր հալածանքներ ու ընդդակայ ենդա, էին նույնիսկ ոմանք դگارածած էին իրենց հավատքի մեջ եւ ինգած էին սայթակած էին ինչ իմաստով ոմանք անոնց մեը սկսած էին Գայսի արցանին դիմած երկրբակել որբեսի կարողանային թուղթ ունենալ որ իրեն գայսի արցանին դիմած երկրբակած են եւ այդ թուղթով ազատություն ունենային իրենց գործերը կատարելու <body> այդ ժամանակ ռոմեական գայսրության մեջ բարդաթիր էր որ բոլոր քահակածները երկրբակային գայսրի արցանին որբես աստված եւ ունենային այդ թուղթը որ գսվեր, կհաստատվեր այդ վկայեկտի մեջ, որ այս ինչը երկրբակացենք այսի արծանին եւ այդ ուխտով գրնար իր կործակները կդարեն, աշխատանքները կդարեն։ Քրիստոսianները ոմանք նույնիսկ ինգազեին այն ահาวոր փորձության մեջ, որ հալածակներ ուտակ հրաժարած էին քրիստոնեութելը։ Իսկ ուրիշներալ ըսկսած էին դաջարներու մեջ ռոմեական հեթանոսական դաջարներու մեջ զոհված միսերե ուդել բարձաբես որբեսի ծույց դահին որ իրենք դարբեր չեն հեթանոսներ են ահա այս իմաստով նաև եկեղեցվող ղեկավարներու մեջ ստեփանոս բաբին եւ սուրբ գիբրիանոսի միջև անհասկացողություն ու մտածեր որ եւ սուրբ ստեփանոս սուրբ ստեփանոս բաբը անոնք որոնք հražարած էին քրիստոնեությունը ու իդ կդառնային եւ գզղճային ամբողջ sort-ով կապաշխարային զիրենք գընտուներ առանց երկրորդ անգամ մը գردելու իսկ սուբգիբրիանոսը սսեր որ այդտեսի մարտիկ մեկ վերստին գընկեր որբեսի մակրվեն իրենց մեղքեն բայց վերջ վերջո ստեփանոս բաբի ուրեմն ըսածներ որ տարածվեցավ որ անոնք, որոնք գաբաշխար էին, այլևս վերստին զիրենք չէին գնկել, ինչպես այսօր, այլ աբաշխարությամբ իրենց մեղքերը գողանրվեր։ Ավսիկ այսպեսի անհասկացող ուտենի յետք ամեն ամ ինչ խաղաղվեցավ։ Ուրեմն Ստեփանոս բաբը գքաչալերել մարտի հավատացյալները, որ ամուր մնային իրենց հավատքի մեջ եւ անվախորեն հեթանոստերուն գքարոզեր։ Քրիստոսի մասին այնպես որ բազմատիվ հետանոստեր քրիստոնյա դարձան ոչ միայն բար ժողովուրդ են այլ նույնիսկ գայսրի իշխաններ եւ իսկապես նեմեսիոս իշխանը քրիստոնյա դարձավ անիկա աղջիկ մուն էր որ գույր էր երբ հավատաց Քրիստոսի եւ մկրդվեցավ մկրդության ընդածքին նեմեսիոսի աղջկան գույր աղջկան աչքերը բացվեցան եւ նեմեսիոս իշխանը տեսնելով որ իր աղջկան աչքերը բացվեցան այս հրաշքը տեսնելով աղացեց Ստեփանոս Բաբեն որ զինք սարգավակ ծերնատրե եւ այդ պեսալ եղավ երբ նեմեսիոսի հարցը դերի գածվեցավ ռոմի գայսրին գայսը խիստ բարկացավ կանչել դվապ իր մոտ նեմեսիոսը և անոր հravirեց փորձելով հարստությամ բաշտոնով հraburել ասելով որ հետանոսական գուրկերուն թիմած երգրպակե բայց նեմեսիոս փոլորովին մերժեց և հաստատեց որ ինք քրիստոնյա է այդ ժամանակ գայսը ահա որ փարգացած Ան դանելի չարչարանքներով երթանգեց Նեմեսիոսը իր աղջիկը։ Բայց անոնք իրենց հավատքի մեջ ամուր մնացին, մինչև որ գայսին փարգոտությունը փորփոքեցավ եւ սպանել տվավ Նեմեսիոսը եւ իր աղջիկը միասին։ Եվ այդ ժամանակ Նեմեսիոսի પરાգամը, ヴォгомբիոսը, ինքնալ իշխանավոր մներ, ինքնալ Քրիստոսի հավատաց եւ իր հավատքին համար Ինքան անոնց այդ միածին նահատակվեցավ։ Այս երկու իշխանները ունեին մատակարարներ, որոնք դեսնելով իրենց դերերու հավատքը Քրիստոսի նկատմամբ, իրենքալ քրիստոնյա տարցան եւ իրենց դերերու հարստությունը ահկատներուն բաժնեցին։ Անով իրենքալ նահատակվեցան միանալու սուրբերու փողանկին։ Եվ այդ ժամանակ գայսը, խիստ բարգացած, ցերփاگալել դվավ 12 գրոնավորներ, սարգավակներ, քահանաներ եւ անոնց ահավոր չարչարանքի յենտար ելեգետկ սպանեց։ Անոր համար է որ սիրներ Ստեփանոս Ռոմի բաբինետ միասին գդոնա խմբվին քահանաներ, սարգավակներ եւ ժողովուրդ նկատի արդերով իշխանել եւ ուրիշներ։ Շարունակեմ Սիրիլներ։ Ուրեմն Ստեփանոսը, ինչպես ասի, ինքը Ղուգյոս առաջին նահադակ Բաբին դերը հաջորդած էր 12 մայիս 252 254 թվականին ինքը Բաբ ուրեմն եղած էր Ռոմի Բաբ եւ նահադակվեցավ 2 օգոստոս 257 թվականին։ Անտամերը 4 տարի գրծավ ղեկավարել ինչու wordev որ ormə երբ հավակված էին հավատացյալներով եւ թերները փակած սուր բադարակ կմատուցաներ ինքը ստեփանոս ռոմի բաբը այդ ժամանակ ռոմի գայստի զինվորները եգան եւ ըսկսան խուրը ամուր թագել որբեսի փանան խուրը եւ գուզեն ցերփակալեր ռոմի բաբը սակայն ռոմի բաբը շարունակեց իր բադրակը Հաղորդությունը փաշխեց հավատացյալներուն ու ինք հաղորդվեցավ եւ այդ ժամանակ զինվորները գրցան խորտակել ծուրը ու ներս մտնալով դերվում վրա քղխադեցին Ստեփանոս Ռոմի բաբը որուն արյունը խառնուեցավ Սգիհին մեջ Քրիստոսի արյան։ Այդ պիսով սիրելիներ իր նահատակությամբ Ստեփանոս բաբը Ռոմի եպիսկոպոսը հարցավ ոչնիան քրիստոսի նահադագության մասնագից այնայև այն երկնքի մեջ անոր թակավորության մասնագից ադոր համար է որ 2 օգոստոս 257 թվական երդադակվեցավ եր, լադինի եր, եգերցին անորդոնը գդոնե միշտ 2 օգոստոսին իսկ հայ եգերցին սիրելներ միշտ գդոնե նոյ ինպերի այս ժամանակներուն Верчим памնալսեմ, որ Հոմի Ստեփանոս Բաբգադարაძը ինչեվ իր ժամանակ, ինչեվ երրորդ Թարուգեսը, երբ Բադարակը մատուցանային գրոնավորները, իրենց ամենօրյա հակոստով գմադուցանային Սուրբ Բադարակը։ Այսինքն դարբերություն չգար, որ ամենօրյա հակոստը դարբերը լար եւ Բադարակիսքեսը դարբերը լար։ Ինքները Stepanos Romi Babner, որ arczilets այլևս ամենօրյա հակուսներով սուր բադրակ մածել, ասելու համար որ բադրակը սրբություն է, հետևաբար ըսկեսները բետքելան հադուկ, մենք սուր բադրակի ընթացքին հակվող ըսկեսներ, որբեսի զանազան ոռվա հակուստերն, որով մարդ օռվա ակուստով գրոնավորները ամեն ամ օր շուգաներու մեջ էին, ջամփու մեջ էին, բայց Պետքեր Քրիստոսի նվիրված ամեն ամ ըսկես, ինչպես հին դაგարանի մեջ այնպիսալ բաբը ཐասavorեց, որ հadouգ ըսկեսները լան եւ հadouգ ըսկեստերով Քրիստոսի սուրբ բադարակը մատուցվի։ Եւ իր օրենը սկսյալ ոչ միայն ռոմեական եկեղեցու մեջ რომ რომი კათოლიკე եղեցի ումեջ, այլ ամբողջ քրիստոնեական եղեցի ումեջ այս հասկացողությունը դարածվեցավ, եւ ինչպես գիտեք თուք արդեն, երբ իրագիօրերը պատրագի երթակ ներկա գလာք գտեսնեք, որ գրոնավորը իր ամենորիա հակուստով չէ որ գբարծրանա խորան եւ պատրակնե, այլ սկանչելի սկեսներ գահkvein եւ այդ παραβόλως késներ նարսիսներն որ խորտանշեն Քրիստոսի բարքը որ եւ այդտեղ ոչ թե քահանան է որ գបադրակի այլ Քրիստոս ինք է որ գបադրակի գបադրակվի եւ բադրակը գտնունի αβασικսիներ წεσιδեր գαιծուցի Ստեփանոս ρωմի բաբի ղյանքը նահատակությունը թող իր փարեխոսությունը անբագασ լա փոլորիս ղյանքին մեջ են Եվ ինչպես խնդրեցից է զմե աղոթեցեք եկեղեցիներու հոգևոր միության համար, որովհետև քրիստոնեական եկեղեցին թառնա մեկ, ինչպես քրիստոս իր գլուխը մեկ է։ Աստված թող օրդնը բոլորս իմաստություն շնորհի հոգևոր ղեկավարներուն, արդնություն դա աշխարհին, որովհետև բոլոր մարդիկը դերը ջանջտալով որովհետև իրենց աստվածը բրգիճը հավիտենական յանքին արժանան։ Աստված զես արա դաբես թող օրդնը բարի Ես օրտնյալ որց էր բոլորը